Ամանորյա տոների կապակցությամբ Ստեփանովանի փոքրիկները առաջին շնորհավորական նվերները կստանան իրենց վաղեմի բարեկամ Կարապետյանների կողմից։ Նոր տարվա նվերներն ու տաշիր կերդաստանի շնորհավորանքները Ստեփանովան քաղաքի և տարածաշրջանի դպրոցների, մանկապարտեզների և այլ հաստատությունների փոքրիկներին է շտապում փոխանցել Աղասի Հովանիսյանը։ Տաշիր բարեգործական հիմնադրամի ղեկավարներ Կարեն և Սամվել Կարապետյանների, ինչպես նաև Կարապետյան ողջ գերդաստանի անունից, սրտանց շնորհավորում եմ Ստեփանավան քաղաքի և Ստեփանավանի տարածաշրջանի բոլոր մարդկանց, նրանց զավակներին և մաղթում եմ, որպեսզի 2012 թվականը յուրաքանչյուր Ստեփանավանցու համար դառնա հույսի, հավատի, հաջողության, բարգավաճման տարի։ Թող լինի այնպես, որ յուրաքանչյուր ընտանիքում իշխեն սերը, իրար հասկանալու, ներելու ունակությունը և փոխադարձ հարգանքը։ Ես իմ խորին շնորհակալությունն եմ հայտնում այն մարդկանց, ովքեր օրերս բանը պատրաստել են երեխաների նվերները նոր տարվա կապակցությամբ, երեխաների և նույնիսկ ծնողների կողմից շնորհակալություն եմ հայտնում։ Ուզում եմ Կարապետյանների ընտանիքին շնորհակալություն հայտնել առատաձեռն լինելու համար և իրենք ցանկացած առիթով, ցանկացած տոնակատարության, լինի դա նոր տարի, ուսուցչի տոն, մարտի 8, բոլոր առումներով հիշում են, ասենք, որ կան դպրոցները, կան երեխաները, կան մանկավարժական կոլեկտիվը, խորին շնորհակալություն իրենց։ Տաշիր բարեգործական հիմնադրամն այս տարի ընդլայնել է տարեմուտի շնորհավորանքների շրջանակը։ Տոնական նվերներ կստանան նաև Շիրակի, Տավուշի, Երևանի, ինչպես նաև Ջավախքի փոքրիկները, ընդհանուր թվով շուրջ 50,000 երեխա։ Ասեմ, որ ամանորյա նվեր գներ ամսու 20-ին ուղարկվեց Ջավախ։ Այդ նվերների քանակը 10,000-ից անցնում էր, և գիտեք, Ջավախքը չնայած Հայաստանից պոգված նրա մի մասը, որը չնայած Նախճևան չի և Ղարաբաղ չի, բայց դարձյալ ունի հայապապանության, հայ մշակույթի պապանման իր խնդիրները, և շատ կարևոր է, որ ջավախքեցին զգա, որ Հայաստանում մայրարենքում իրեն չեն մոռացել։ Հուսանք, որ ամանորյա տոների կապակցությամբ փոքրիկներին ուղարկված Կարապետյանների նվերներին կավելանան նաև Ձմեր պապիկի նվերներն ու բարեմաղթանքները, ամբողջացնելով փոքրիկների հեքիաթային գեղեցիկ տրամադրությունը։ Արմինե Բալայան, Ազգանուժ Մկրտչյան, Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերություն, Լուրեր։